երեք ամուսնություն եմ ունեցել, անհաջող, նույնն էլ իմ աղջկան է վիճակվել, ծնդի թողոց գցեցին։ Ով? Ծնողները, ծնդ չթողեցին։ Նույնպես ամուսնություններ, երկու անգամ 15 տարեկանում եղել այդ ժամանակ, իրանց դաչեն էր, այնտեղ իր հետ հարաբերություն եմ ունեցել այդ օրը։ Ինձ տարավ Ալավերտի, պարզվա, որ ինքը տարելա ուրիշի համար, ոչ թե իրը համար։ Ինքը ամուսնացած է, իրակինն էլ էր ընդեղ, հասավ քեզի լավություն եմ անում էլի։ Ինքը թող ամանցի, որ 15 տարեկան աղջիկ ինքը քնել է, Արմանը տղամարդ է, ես Արմանին չեմ եղալում, Արմանը կարա 100 հոգու հետ է քնի։ Կիսաբաց լուսամուտներ, այսօր, ժամը 11-ին, Pan Armenian TV-ի եթերում։